Ազատություն ռադիոկանալի տեսակետների խաչմերուկ հաղորդաշարի հյուրն այսօր կենտրոնական ընտրական համնաժողովի նախագահ Տիգրան Մուկուչյանն է։ Շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հրավերը։ Պարոն Մուկուչյան, դուք հետևել եք այն մեկնաբանություններին, գնահատականներին, որոնք հաջորդեցին տեղական հոկտեմբերի 2-ին մանավանդ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները, անգամ այն քաղաքական ուժերը, որոնց հաջողվել էր անցնել անհրաժեշտ, այսպես ասած, պատնեշը, այլ չասած տեղական դիտորդների մասին, ասում են, որ այս ընտրությունները ընթացել են ընտրախախտումներով լի, չեն անցել ազատ և արդար, կամքի ազատ ձևավորման և արտահայտման սկզբունքների պահպանմամբ։ Իհարկե ծանոթ ենք նաև այդ կարծիքներին, ծանոթ ենք քվեարկության օրը ներկայացված տարաբնույթ ահազանգերին, գրառումներին տարբեր լրատվական կայքերում, որոնք առկա էին։ Միանշանակ ծանոթ ենք այդ ամենին, հատկապես այստեղ կարևորում եմ ես այն փաստական հանգամանքները, որոնք ներկայացվում էին հենց քվեարկության օրը տարբեր լրատվական կայքերով, տարբեր տեղեկատվական կայքերով, որովհետև խոսվում էին ավելի կոնկրետ հանգամանքների մասին, և բնականա դրանց վերաբերյալ հանձնաժողովներն արդեն պետք է առավել քան ուշադրության տակ պահեին միջոցներ ձեռնարկելու համար, իսկ ընդհանուր առմամբ իհարկե ծանոթ ենք։ Մեր այսօրվա զրույցի ընթացքում ես հենց կոնկրետ փաստեր եմ ձեզ մատնանշելու, ինչ որ ասեմ, նշելու եմ ընտրատարածքները, մեջ բերելու են որոշ դեպքերում տեսանյութեր, որոնք նկարահանել են Ազատություն ռադիոկանի թղթակիցները, բայց մինչ կանտրադառնանք այդ փաստական հանգամանքներին, ես կուզենայի, որ դուք մեկնաբանեիք կենտրոնների մասնակցության ցածր ցուցանիշի վերաբերյալ այն տվյալը, որ կա հատկապես Գյումրիում և Վանաձորում, արդեն մի շարք տարբերակներ են հնչել, որոնք բացատրում են այդ ցածր մասնակցությունը, ես դրանք շարադրեմ, դուք կարող եք կտրել ասվածից կամ առաջադրել ձեր սեփականը, մեկը, որ մարդիկ ուղղակի չեն հավատում ընտրությունների միջոցով փոփոխությունների հասնելու հավանականությանը, երկրորդը ընտրություններին մասնակցող կուսակցությունների նկատմամբ անվստահությունն է, երրորդը տեղական ինքնակառավարման մարմինների ինստիտուտների անկարևորության վերաբերյալ ընկալումն է, գիտեք, կա նաև այսպիսի մեկնաբանություն, չորրորդը, որ այս անգամ, այսպես ասած, ընտրակաշարք չի բաժանվել և մարդիկ այդքան շահագրգռված չէին գնալու ընտրությունների, և գլխավոր գուցե փաստարկներից մեկը արտագաղթը։ Մինչև այդ ամենին անդրադառնալը, նախ ուղղակի ակնարկի կարգով մենք սկզբում նշեցինք տարբեր հնչած քաղաքական գնահատականների մասին, որոնք տրվում էին առանցին քաղաքական ուժերի կողմից և նաև քաղաքասարակության ներկայացուցիչների կողմից, ասած միանշանակ նշեմ, որ այդ ամենի հետ համակարծիք չեմ, բացարձակապես համակարծիք չեմ և տրված գնահատականների հետ համակարծիք չեմ, և այն փաստական հանգամանքները, որոնք որ առկա էին այդ ընտրությունների հետ, բնավ նման եզրահանգումների հիմք հաստատ հանդիսանալ չէին կարող։ Իսկ ինչ վերաբերում է ընտրում ընդհատելու համար, բայց օրինակ համախմբում կուսակցության փոխնախագահ Ստեփան Մարգարյան ընդհանուր գնահատական է տվել, որ այս քարոզարշավի ժամանակ ավելի շատ անձանց պայքարեր գնում քան դե կուսակցությունների և ծրագրերի, համամիտ չեք, որ ասում եք, չեմ ընդունում իրենց գնահատականը։ Չէ, ես չեմ ընդունում գնահատական այն առումով, որ քվեարկությունն անցել է խախտումներով, հնարավոր չի եղել, չգիտեմ, ազատ արդար ընտրություններ կազմակերպել, ես բնավ համակարծիք չեմ այդ գնահատականների հետ։ Վերադառնանք ուրեմն մասնակցության վերաբերյալ։ Մասնակցության հետ կապված, գիտեք, այստեղ պատճառները կարող են ամենատարբեր լինել, և թերևս ձեր թվարկած պատճառներից յուրաքանչյուրն էլ կարող է ինչ-որ չափով իր նպաստը բերել նման ընտրակաշարքը դրա բացակայությունը գուցե ինչ-որ գուցե կան մարդիկ, որոնք ասենք ակնկալում էին, որ նման ակնկալիքով պետք է գնան, բայց դա ի սկզբանե արդեն իսկ դրական հատկանիշ է, այսինքն նշանակում է այն, որ բարձրաձայնվում է այսօր եւս ազգային ժողովի քննարկումների ժամանակ էր այդ մասին խոսում ընտրակաշարքի, ամենայն դեպս այդ տեսակետը եւս մեկ անգամ փաստում է այն, որ այդ ընտրությունների ժամանակ ըստ էության ընտրակաշարքի վերաբերյալ ներկայացված տեղեկությունները եւ այլն, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը բազմից էր նշում, որ դրանք չունեին որևէ փաստական հիմք, դա գալիս է դա ապացուցելու, եթե մենք ինքն ենք ընդունում այդ մտածումը։ Շատ լավ, հիմա անդրադառնանք ուրեմն կոնկրետ այն պնդումներին, որոնք հնչել են ընտրությունների հետ կապված, մասնավորապես կան այսպիսի տվյալներ, գիտեք, քվեաթերթիկը լուսանկարելու հետ կապված 30/14 տեղամասում է դիտորդը հայտնել, որ տեսել է նման բան, կան նաև ահազանգեր, էլի նույն ընտրատարածքից, որ միկրոավտոբուսով մարդկանց են բերում ընտրատեղամաս, Գյումրի ընտրությունների վերաբերյալ դիտենք հատվածներ ընդհանրապես մի քանի այնպիսի խախտումներից, որոնք արձանագրել է Ազատության տեսախցիկը։
մոտենում էին փոխանակ համար ասեն, իրանց տան հասցեն, ասում էին որ համարին ընտրեն, իսկ ես եկա թույլ չտվի։ Տարեկով էլ կամերա ցնի։ Ինչ ցուցակա ձեզ մոտ։ Մենք տեսանք այդ հաստափոր ցուցակով կես ժամը կանգնացեք ընտրատեղամասի մոտ, զանգում ճշտումներ եք անում։ Ցուցակ Բալասանյան Դաշինքի վստահված անձը Հայազգային կոնգրեսի հանձնաժողովի անդամի աջակցությամբ քաղվածք էր կատարում ընտրողների ստորագրված մատյաններից և դա նույնպես արձանագրվել է, դրա իմաստը հետևյալն է, որ այստեղից հաղորդեն քաղաքապետարան կամ չգիտեմ որևէ տեղ թե ով չի եկել, որպեսզի վարչական լծակների գործադրմամբ թե պայմանավորվել են թե ինչ են արել, չգիտեմ։ Հետո հանձնաժողովի անդամը տրցակից անջատած քվեաթերթիկներ է պահում մոտը և այս մի սեղանից քվեաթերթիկ ստացած ընտրողին առաջարկում է ևս մեկ քվեաթերթիկ։ Եթե փորձենք ամփոփել, ուրեմն նախ կուտակումներ ակնհայտ, ընտրացուցակներ, կասկած ընտրակաշարքի վերաբերյալ եւ այլն մնացածը։ Հերթով փորձենք անդրադառնանք։ Նախ ուրեմն ինչ վերաբերում է կուտակումների խնդրին, տեղամասային կենտրոնների մոտ իհարկե այն ընթացքում հատկապես երբ ընտրողների մեծ հոսք է եղել, որոշակի առումով կուտակումներ եղել են, բայց նախ փաստեմ մի շատ կարևորագույն հանգամանք, որ այս ընտրությունների ժամանակ ուրեմն ընտրություններից 2 օր առաջ Վանաձոր համայնքում, 3-օրյան ժամի, հաջորդ օրը շաբաթ օրը Գյումրի համայնքում անձամբ հանդիպել եմ տեղամասային ընտրական հանձնաժողովի նախագահների եւ քարտուղարների հետ, որին հրավիրված են եղել նաեւ ընտրապայքարին մասնակցող կուսակցությունների լիազոր ներկայացուցիչները, եւ ըստ էության մեկ անգամ եւս բոլորին պարզաբանվել է այն պարտադիր իրավանորմները, որոնք ամրագրված են ընտրական օրենսգրքում եւ որոնք վերջիններս պարտավոր էին անշեղորեն կյանքի կոչել եւ հետեւել դրանց պահանջների կատարմանը։ Քաղ ուրեմն կուսակցությունների ներկայացուցիչներին հրավիրել էինք, որպեսզի եթե վերջիններս ունեին որոշակի շեշտադրում, օգտվելով այդ առիթից հնչեցնեին այդ մոտեցումները, ինչը հնարավոր լավ առիթ էր, կարծում եմ, դրանց վերաբերյալ ամբողջական պարզաբանումներ ներկայացնելու համար։ Իդեպ նման հանդիպում ընտրություններից առաջ, ճիշտ է, մենք դասընթացներ կազմակերպում ենք եւ այլն, բայց այս տեսակի հանդիպումների կազմակերպումն առաջին անգամ է տեղի ունենում։ Ընտրումը միջելու համար, բայց հենց ձեր այդպես ասած, ինչպես օգտագործվել էր բարի ինստրուկտաժի հետևանքեր դիտվել, այն որ դիտորդներին թույլ չէին տվել, որ իրենք գրանց համատյանից։ Շատ ճիշտ նկատեցիք, ես հենց դա ուզում էի կապեի պարոն Փաշինյանի տեսանյութում հնչածի հետ, որովհետեւ այնտեղ ճիշտ հակառակ նյութներ այդ մասին նշվում։ Նախ ուրեմն առաջինը նշեմ, որ այդ հրապարակ հանդիպումները եղել են հրապարակային, եւ երբ նշված հարցի հետ կապված եղել է ուրեմն այսպես ասեմ հարցադրում, իմ կողմից հրապարակային հնչեցվածը եղել է հետևյալը, որ դիտորդները հետևելով ընտրական գործընթացի աշխատանքներին, իրենց մոտ ունենալով ցուցակներ, կարող են կատարել նշումներ։ Հրապարակային հնչեցված միտքը եղել է սա, եւ չխոչընդոտեք, այո, եւ չխոչընդոտեք այդ աշխատանքների իրականացմանը։ Եվ հիմա տեսեք, տեղամասային կենտրոններում, եթե դիտորդը ունի որևէ իրավունք այդ ցուցակներին հետևելու եւ դրանցից նշումներ կատարելու, վստահված անձը եւս ունի նույն իրավունքը, եւ վստահված անձին եւս կատարում էին քաղվածքներ, բայց տվյալ պարագայում այնա քաղաքական ուժի ներկայացուցիչը, համակարծիք չլինելով նման կերպ մեկնաբանման հետ, նա հարց էր բարձրացնում, որ պետք է սահմանափակվի, պետք է, չգիտեմ, արգելվի, որպեսզի վստահված անձինք նման ցուցակներ կազմեն եւ այլն, որովհետեւ այդ ցուցակները հետագայում դուրս են բերվում ըստ իր նշածի, դրանք օգտագործում են համակարգելու աշխատանքը եւ այլն եւ այլն։ Հիմա այս պարագայում, տեսեք, մենք ըստ էության, այսպես ասենք, հանձնաժողովների հետ հանդիպման ընթացքում կարևորելով դիտորդների իրավունքների իրացումը եւ նշված նորմը մեկնաբանելով այնպես, որ դիտորդը իրավունք ունի կանգնելու եւ համապատասխան ուրեմն նշումներ կատարելու այդ ցուցակից, միանշանակ նշել ենք, որ այդ իրավունքը կարող են եւ ունեն լիարժեք ծավալով ընտրական գործընթացի մյուս մասնակիցները եւս։ Եվ այս պայմաններում ինչեւ կուտակումներին անդրադառնալը, երբ ներկայացվում է տեսակի այդ բարձրաձայնվում է այդ մասին, որ ու անձամբ անում նշելով, որ կա նախագահ Մուկոչյանի կողմից հայտարարություն արվել, նման հայտարարություն որևէ տեղ չի արվել, նման հայտարարություն ընդհանրապես գոյություն չունի, իսկ այս պայմաններում ինչու է հնչում նման իրականության հետ ընդհանրապես աղերս ունեցող տեղեկատվություն, ես չեմ կարող ասեմ։ Ինչ վերաբերում է կուտակումների խնդրին, կուտակումների հետ կապված իհարկե տեղամասային կենտրոններում, որտեղ օրինակ օրվա ընթացքում լինում են ժամեր, երբ բավականին հոսքը մեծանում է քաղաքացիների, եւ դերևս կուտակումները հիմնականում պայմանավորված են լինում այդ հանգամանքով, իսկ տեղամասային մուտքերի մոտ հավաքվելու պայմաններում, երբ հավաքները տեղի ունենում,
Ուրեմն բոլոր ընտրատարածքային ընտրական հանձնաժողովներին, տեղամասային ընտրական հանձնաժողովներին բազմիցս անգամ ասվել եւ դրա վրա ուշադրություն է հրավիրվել, որ բոլոր նման դեպքերում անմիջապես պետք է ձեռնարկել համապատասխան միջոցներ, եթե հնարավոր չի հանձնաժողովի ուժերով, ապա իրազեկել ոստիկանությանը, խնդրել նրանց աջակցություն ու տեղամասային կենտրոնների մտքերի մոտ դիտորդները չեն արձագանքել, այսինքն չեն այդպես չի որ դիտորդները չեն արձագանքել, բոլոր դեպքերում էլ տեղամասային դե իրենց ընդդումները ախր իրենց ընդդումները այդ ամենի հետ կապված հիմա բացառապես սեփականն է եւ այդպես չի որ հանձնաժողովները մատնված են բացարձակ անգործությամբ եւ եթե չլինեն դիտորդներ ապա հանձնաժողովները չեն իրականացնի իրենց պարտականությունները նախ ուզում եմ նշեմ որ այս ընտրություններին հետևել են 20 հասարակական կազմակերպությունների ընդհանուր թվով մոտ 1500 դիտորդներ մեծ մասը Գյումրի Վանաձոր կապան քաղաքներում, բայց մենք մրցակցություն ենք ունեցել համայնքների 52%-ում, որտեղ համայնքի ղեկավարը ընտրվում, 52%-ում եղել է մրցակցություն, եւ այդ մնացյալ բոլոր տեղամասերում էլ եղել են վստահված անձինք, եղել են, չգիտեմ, ԶԼՄ ներկայացուցիչներ, եւ այս պայմաններում ասել, որ որտեղ չի եղել դիտորդ, հետեւաբար հանձնաժողովները չեն կատարել իրենց գործառույթները, միանշանակ այդպես չէ։ Եկեք այնուամենայնիվ ես ներկայացնեմ որոշակի փաստեր, որոնք ներկայացրեց քաղաքացի դիտորդ նախաձեռնությունը, որը առայժմ դիտորդական կազմակերպություններից միակն է, որ հրապարակել է իր եզրակացությունը, հա, չգիտեմ, ի տարբերություն դիտորդություն իրականացրած մյուս կազմակերպությունների։ Հիմա քաղաքացի դիտորդ նախաձեռնությունը զեկուցել է 190 ընտրախախտման մասին, ընդ որում առանձնացրել են այն խախտումը, երբ որ ընտրողը եկել է տեղամաս եւ տեսել է, որ իր անվան դիմաց արդեն ստորագրված է։ Այդպիսի 18 ընտրախախտում է արձակել եւ կանխելով արդեն, որտեղ դուք այդ կապակցությամբ արդեն իսկ բացատրություն ներկայացրել եք, ասել որ չնչին խթիրներ են, ինչ որ ինչպես Տիգրան Եգորյանն էր, տատուտոր են իրեր փոխարեն քվեարկում, հիմա քաղաքացի դիտորդի ներկայացուցիչը պնդում է, ոչ մի դեպք չի բացահայտվել, որ տատուտոր որդի ու հայր իրեր փոխարեն քվեարկեն։ Ուրեմն ինչ վերաբերում է տատուտորի դեպքերին եւ այլն, դրանք վերաբերում էին 18-ի ընտրությունների հետ կապված, որովհետեւ ամսի 18-ին անցկացված ընտրությունների հետ կապված եւս կային նման հարաբերակումներ։ Հիմա ինչ վերաբերում է կոնկրետ այս դեպքին։ Իհարկե բոլոր դեպքերով էլ ընտրատարածքներ, ուրեմն որովհետև մենք հետևում էինք այդ ամենին հենց օրվա ընթացքում, այդ ամենը հրապարակվում էր կայքում, անմիջապես ընտրատարածքային ընտրական հանձնաժողովների միջոցով փորձում էինք պարզել հանգամանքները։ Անկախ ամեն ինչից գրառումներ էին իրականացվում գրանցամատյաններում։ Բացի դրանից միանշանակ, որովհետև նախորդ անգամ էլ դա էր, ուրեմն դարձել, այսպես ասենք, շահարկման առարկա, որով նշվում էր, որ երբ գալիս է մեկը, նրա փոխարեն արդեն ստորագրված է լինում, հետո նա ստորագրում է ուրիշի փոխարեն, սլայք է դրվում, եւ դա նորից, չգիտես, ինչու կապվում էր կենտրոնական ընտրական հանձնաժողովից տրված ցուցումի հետ, երբ որ նման ցուցում ընդհանրապես չէր տրվել։ Ուրեմն բոլոր նման դեպքերը գրանցամատյաններում արձանագրված կան տեղամասային ընտրական հանձնաժողովների։ Հիմա եւ այստեղ շատ հետաքրքիր է մի ուրիշ հանգամանք։ Ընդհանրապես ներկայացումը 18 դեպք, երբ դիտորդական առաքելությունը իրականացվել 3, ինչպես նշվում է, 3 քաղաքներում՝ Գյումրի, Վանաձոր եւ Կապան։ Այս 3 քաղաքներում միասին վերցրած քվեարկության մասնակցել է մոտ 105,000 քաղաքացի։ 18 դեպքը, այսինքն 18 քաղաքացու է սա վերաբերում, ընդհանրապես 0.1% էլ ամբողջական չի ձևավորվում։ Հիմա, եթե լիներ ավելի շատ այդ դեպքերի քանակը, վստահաբար եմ ասում, 19 լիներ, 19-ը կփաստվեր, որովհետև այն մեծ հասարակական վերահսկողությունը, որը իրականացվում էր տեղամասային կենտրոններում, անհնար էր, որպեսզի նմանատիպ երևույթների արկայություն լիներ եւ դա չփաստվեր։ Իսկ այս պայմաններում ունենալ ընդհանրապես 18 նման դեպք եւ դրանով անել զանգվածային կազմակերպված, չգիտեմ, ինչ դատողություններ, ընդհանրապես չի կարող իրականացնել աղերս ունենալ։ Յուրաքանչյուր փաստի բառը, հիմա այս մի փաստի հետ կապված գոնե հստակեցրեցինք, չէ՞, 18 դեպք է եղել, 18 դեպքն էլ արձանագրվել է, 18 դեպքով էլ հանձնաժողովները քննություն կկազմակերպեն։ Դե օրինակ իրենք նշում են, որ արձանագրվել են բազմաթիվ դեպքեր անհետացող տկնիկների հետ կապված, որի վերաբերյալ ոչ մի միջոցառում չի իրականացվել։ Եղել է նաև թանաքի խնդիր, երբ կնիկը անձեռոցի կողմ մաքրվում էր եւ այդպես էլ չի շտկվել այդ հարցը։ Նախ ինչ վերաբերում է թանաքը այդ կնիկների մաքրման խնդիրներին եւ այլն, նախ ցանկանում եմ նշել, որ եւս նորից հաղորդագրությունները, որոնք եղել են ընդհանրապես եզակի թվով տեղամասերի 2-3 տեղամասի հետ կապված էր նման խնդիր բարձրացվում,
մեր ուսումնասիրությունը ցույց տվեց, որ չնայած բազմաթիվ անգամ ուսուցանելուն եւ այլնին, այլի նորից դա եղել էր հանձնաժողովների կողմից տվյալ թանականյութի օգտագործման ոչ ճիշտ օգտագործման արդյունք։ Բոլոր դեպքերում, ուրեմն 3 թե 4 դեպք է այդ օրը փաստվել բանոն կատվական հոսքերում, առանձին բոլոր դեպքերը ընտրատարածքների միջոցով փորձել ենք պարզել։ Տրվել են համապատասխան, ուրեմն հանձնարարականներ, որպեսզի շատ արագ կերպով, օպերատիվ կերպով հասկանան տեղամասային ընտրական հանձնաժողովներում որն է պատճառը։ Գիտեք, մի պահ պատկերացնել քվեարկության օրը, որ իդեալական, այսպես 100%-անոց իդեալական պայմաններում անցկացնել քվեարկություն, ես կարծում եմ, որևէ երկրում նման բան հնարավոր չէ։ Այստեղ շատ կարևոր է, որպեսզի ցանկացած նման հանգամանքի ժամանակ լինի շատ արագ օպերատիվ արձագանք, այդ արձագանքը լինի ժամանակին, եթե կա ինչ-ինչ նկատված խախտումներ կանխվեն, հետևանքները թույլ չտրվեն եւ վերացվեն։ Ինչը եւ կատարվել է նորից ծառայել։ Մեջբերեմ իրավապաշտպան Արթուր Սակունցին գնահատականը, որը պնդում է, որ ճնշող գործողներից են եղել ընտրատեղամասերի հարակից տարածներում արկա մթնոլորտի եւ վերահսկողություն, թե սա թերևս էլ երկուտակումներ են։ Ըստ նրա ակնհայտորեն ուղղորդման եւ բերման ենթարկելու պրակտիկան շարունակվում է, տարածքը նայողները, թաղային հեղինակությունները անպատիժ գործում էին, սա է որոշիչը, թե ընտրատեղամասում ինչ մթնոլորտ է եւ ընտրատեղամասից դուրս այդ ամեն ինչը մեծ ճնշման տակ է պահում ընտրողին, այդ թվում ոստիկանության ակնհայտ անգործության պայմաններ։ Ես մի րոպե ուզում եմ մեջբերեմ տեսանյութը, որոնք մեր թղթակիցները նկարել են Վանաձորի ընտրություններում։ Դուք ինքներդ կտեսնեք եւ այդ կուտակումների պահը, եւ կտեսնեք, թե ինչպես էին մարդկանց ուղեկցում տեղամասեր, մարդիկ, որոնց անունները իրենք չգիտեին, որոնք չէին ճանաչում, բայց նրանք բերում էին քվեարկության, խնդրեմ։ Քվեարկել եք արդեն։ Լավ չենք նկարի, ուղղակի կասեք քվեարկել եք արդեն։ Բա ի՞նչ եք անում այստեղ, որ այստեղ ամասի չեք։ Այստեղ ապրում ենք, բայց ես այստեղ չեմ քվեարկում, մեր թաղամասում քվեարկել ենք։ Իսկ ինչ-որ մեկին սպասում եք հիմա այստեղ։ Հա։ Ո՞ւմ եք սպասում։ Ինչ-որ մեկին, էլի լավ ասիք։ Ներսում ընտրողներից մեկին եք սպասում։ Չէ, չէ։ Այստեղ ինչ-որ դիտարժան բան է կատարվում, որ եկել եք նայել։ Պրոստ եկել ենք դպրոցին նայել, այս նույնը կարելի է։ Ինչի՞։ Տեղամասի 50 մետր շարավով կարող ենք մենք աշխատել։ Ապելա հա կարչնիկը։ Ո՞վ է ձեզ ուղեկցողը։ Ես երիտասարդը, աննը չգիտեմ ո՞նց է։ Ո՞վ է, ո՞վ է խնդրել, որ ձեզ ուղեկցի։ Ծանոթ չեք։ Ես եմ խնդրել, որ ուղեկցի։ Ծանոթ եք այսինքն։ Բանունը չգիտեք ձեր ծանոթի։ Դե ի՞նչ կա, որ ծանոթներ կա, որ մոռանում եք։ Չի կարելի։ Դուք եք խնդրել, որ օգնի ձեզ։ Չէ, բա ո՞վ է խնդրել, որ օգնի ձեզ։ Ո՞վ է ասել, որ օգնի։ Չգիտեք։ Բա ձեզ ո՞նց են բերել այստեղ։ Խնդրեմ, արդյոք այս փաստերը ձեզ չեն վկայում ուղղորդման մասին։ Գիտեք, նախ առաջինը խոսում էին կուտակումների մասին, այստեղ ամենայն դեպս կուտակումներ չկար, ես երկու դեպքերում էլ տեղամասային կենտրոնի մոտ այդպեսի, թեկուզ առաջինում երկու քաղաքացի կանգնած տեղամասային կենտրոնի մոտքից նույն չէ, նույնիսկ հստակ չէ հասկացվում ինչ հեռավորության վրա են գտնվում, դա որակել որպես կուտակում, որը ազդել է եւ այլն, ես անկեղծ ասած այդպես չեմ կարծում։ Իսկ ինչ վերաբերում է կոնկրետ մյուս դեպքերին, երբ ուրեմն ուղեկցում են քաղաքացիներին, ես ոնց հասկացա, երկու դեպքն էլ հաշվանդամ քաղաքացիների մասին է խոսքը։ Հիմա գիտեք, ուղեկցել է ինչ որ մեկը, դա դեռ ոչինչ չի նշանակում, որ այդ մեկը ուղղորդում է այդ քաղաքացուն կամ փորձում քվեարկել վերջինիս փոխարեն առավել եւ ասում, որ դա դրսում է տեղի ունենում։ Այսինքն ձեզ համար կասկածելի է փաստը, որ վերել են ընտրատեղամասեր ու փորձել են հասցնել նույնիսկ ինչ որ բավական տարեց մարդկանց, հա, որ բերել իրենց, ինչ ասեմ, էլեկտորատին բերել հասցրել են այնտեղ, որ ստանան ցանկալի քվեարկության արդյունքը։ Այս մասին իդեպ միայն լրատվամիջոցները չէ, որ պնդում են, օրինակ ես ասեմ, հայկական վերածնունդ կուսակցության ներկայացուցիչը պնդում է, որ եւ մարդկանց ավտոբուսներով տեղափոխել են, ընդրակաշառքներ են բաժանվել Վանաձորի մասներ հատկապես, եւ այս մասին իդեպ նաեւ խոսել էր կուսակցության խորհրդանական խմբակցության ղեկավար Հեղինե Բիշարյանը, լսենք։ Խախտումները տարբեր են եղել, շատ ավելի ցցուներ ընտրակաշարքների բաժանման գործընթացը, երբ տեղամասերի շրջակա տարածքներում
ոստիկանության անտարբերության արդյունքում կային մեքենաներ կանգնած, որտեղից ուրեմն գումար էր բաժանվում։ Եվ ակնհայտ մենք այդպիսի դեպքերի հանդիպեցինք, երբ մոտենում ես մեքենան անմիջապես քշում գնում է, մենք այդ մեքենաների մասին հայտնեցինք ոստիկանությանը, բնականաբար ուրեմն Մամիկոն Ասլանյանին, այո, քանի որ շտաբներից մեկը անմիջապես տեղամասի արջևում էր, որտեղից հանգիստ բնակչությունը մտնում և դուրս էր գալիս, և նույնիսկ երեխաների հետ էին երիտասարդ ամուսիններ և այլն, որոնց ասեցի, որքան փող ստացաք այդ շտաբից, իրենք ասեցին, ձեզ ինչ, չասեցին թիվը այնքան, որքան են ստացել, բայց իրենց պատասխանել անմիջական, ինձ համար պարզ դարձավ, որ գումար ստացել էին այնտեղից։ Ինչպես տեսնում եք, սա միայն լրագրողական ուրեմն պնդում չէր։ Չէ, գիտեք, հիմա խնդիրը հետևյալն է, մենք տեսնում ենք պնդումներ։ Հիմա այս պնդումի հետ կապված հայտարարություններ են, որոնք ներկայացվում են։ Եթե այսօր տեխնիկական միջոցները այնքան շատ են, որ որևէ խնդիր չկար, եթե թեկուզ մեկ ավտոմեքենա տեսնեին, գոնե փաստեին, գոնե նկարեին։ Եթե նման համատարած, բայց դու կադրում փող էր բաժանվում։ Չէ, ուղղակի որ մեքենան մոտեցավ, հենց որ լրագրողը մոտեցավ, թողեց հեռացավ այդ։ Շատ է, բայց այդ մեքենայից փող բաժանվում էր։ Ուրեմն նշանակում է կաշարքի մասին խոսելու համար պետք է փաստել այդ փաստը, չէ՞։ Հիմա այստեղ եւս մենք լսում ենք հայտարարություն համատարածի մասին, մասսայականի մասին, լավ գոնե այդ համատարած տեղամասերի շրջապատում համատարած բաժանվել է կաշարք եւ այլն, համատարածի պայմաններում այդ դեպքերով հնարավոր չէր ֆիքսել, թեկուզ 1 դեպք, թեկուզ 2, թեկուզ 3, եթե կատարվում է նման արար կենել համատարած մասշտաբներով, իմ կարծիքով դրա փաստելը, չգիտեմ, լուսանկարելը, տեսանկարելը, որևէ խնդիր իրենից չէ։ Բայց էլ ընդհանուր առմամբ ես նորից կրկնեմ հարցը, պարոն Մուկուչյան, դուք կհերքեք, որ այս ընտրություններում սա ասել է քաղաքական ուժերից մեկի ներկայացուցիչը, որ հաջողություն ունեցան հատկապես այն քաղաքական ուժերը, որոնք կարողացան ընտրողի հետ, այսպես ասած, պայմանավորվել ուղղակի անձնապես, ոչ թե քարոշչության միջոցով, այսինքն կարողացան տեղափոխել միջև ընտրատեղամաս և հաղթեցին։ Գիտեք, դժվար է ասել ու այդպես բացարձակ գնահատականի ենթարկել, մի բան ակնհայտ է, որ համամասնական ընտրակարգով ընտրություններ էին տեղի ունենում, մասնավորապես Գյումրի, Վանաձոր քաղաքներում, ցուցակում ընդգրկված են տեխնացուներ, տեխնացուներից յուրաքանչյուրը բնական է իր համախոհներին հորդորումը, որպեսզի գնան տեղամասեր և իրենց քվեարկությունը կատարեն։ Հիմա նույնիսկ այս ընտրությունների ժամանակ այն ինչքան նյութեր, որ հրապարակվել է եւ այլն, եթե անգամ մենք համադրում ենք, այստեղ նույնիսկ այդ մեքենաներով տեղափոխումը եւ այլն, որ մենք նախկինում շատ ավելի մեծ ծավալներով ենք տեսնում, հիմա գոնե հաստատ այդպես հատնվազել է ձեր դիտարկմամբ։ Գիտեք, իհարկե, եւ բացի դրանից, եթե մարդը տեղափոխում է որևէ մեկին ընտրական տեղամաս, դա դեռ ոչինչ չի նշանակում։ Դուք կարծում եք, որ նրանք կարող են գալ ու քվեարկել ուրիշ մեկի օգտին, ոչ նրա օգտին։ Եվ ունեք դրա ես համոզված եմ։ Ունեք դրա հաստատող ապացույցներ, փաստեր, հա, կամ ինչ որ տվյալներ, վստահեցումներ։ Որքան չկա հակառակը պնդող, նույնքան էլ չկա մյուսը պնդող։ Չէ, կա, ես մի քիչ առաջ մեջ բերեցի, ավելի հստակել կարող եմ ասել, որ սա Նիկոլ Փաշինյանի հայտարարությունն է, հա, որտեղ հենց ինքն է փորձել, այսպես ասած, իր պարտության պատճառները վերլուծել եւ ինքն ասում է, որ մարդիկ կարծում են, որ եթե որևէ քաղաքական ուժի հետ գործի հետ համագործակցում, ուրեմն կոնկրետ քաղաքական շահ պիտի քնի հետապնդեն։ Այսինքն մեկն ակնկալում է ուսման հարց լուծել, մյուսը աշխատանքի, բիզնեսի եւ այս տարիների ընթացքում սա դարձել է հստակ քաղաքական իրողություն։ Գիտեք, ըստ էության դրանք գնահատականներ են, քաղաքական գնահատականներ, որոնք հնչեցվում են քաղաքական ուժի ներկայացի կողմից իրենց դիտարկումները, որովհետև ինչպես հրապարակավ իրենք ներկայացրել էին, շատ կարևոր խնդիր է պարզաբանելու համար նաև այն պատճառները, որոնք ըստ էության հանգեցրեցին ընտրության այն արդյունքին, որը որ արձանագրվեց։ Հիմա նման պայմաններում ես կարծում եմ փորձել ընտրությունների որակը ուղղակիորեն կապել այդ հայտարարության եւ ընտրողների կողմից ձևավորված ինչ որ մոտեցումների հետ եւ այլն մի քիչ իմ կարծիքով ճիշտ չի, որովհետեւ ցանկացած պարագայում ընտրողը գալով ընտրական տեղամաս եւ կատարելով իր քվեն ունի ամենատարբեր պատճառներ կամ մոտեցումներ կամ չգիտեմ, հիմա այս մոտեցումները վերցնել եւ դրանցով փորձել բացարձակ դատողություններ անել ընտրության ազատության հետ կապված, ես չգիտեմ որքանով է դա ընդունելի կամ ճիշտ։ Թերևս սա էլ մի քիչ քաղաքական հարցադրում է, բայց կարծում եք արդյոք, որ այստեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները քաղաքականացվեցին ավելի, քան դրան գուցեն անգամ պատրաստ էին կուսակցությունները։ Գիտեք, ամեն դեպքում նոր մշակույթ էր, որովհետև երկու քաղաքներում ըստ էության տեղի ունեցավ
ընտրություններ քաղաքական ուժերի ներկայացուցիչների մասնակցությամբ։ Այսինքն քաղաքական կուսակցություններ էին մասնակցում այս ընտրապայքարին տեղական ինքնակառավարման ընտրություններում։ Նախկինում մենք անընդհատ խոսելով տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների մասին միշտ այդ հանգամանքը փաստում էինք, որ այդ ընտրությունները կարծես թե քաղաքական միջոցառում չեն հանդիսանում, բայց երկու համայնքներում իմ կարծիքով լիարժեք քաղաքական ընտրություններ էին քաղաքական ուժերի մասնակցությամբ։ Սա առաջին փորձն էր ու իմ կարծիքով դա բավականին հաջողված էր, որովհետև քաղաքական ուժերը կարողացան տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների ժամանակ ներկայանալ հանրությանն, հնարավորություն ունեցան ներկայացնելու իրենց ծրագրերը, իրենց տեսլականները, ու որպես առաջին փորձ իմ կարծիքով լիարժեք ստացված էր, եւ կարծում եմ, որ երկու քաղաքներում, որտեղ բացառապես քաղաքական ուժերն էին մասնակցում, ընտրությունները հենց իրենցով արդեն քաղաքական, լիակատար քաղաքական բնույթ ունեն։ Մեր վերջին հարցն էլ հենց այդ երկու քաղաքներում հիմա հաջորդող գործընթացների մասին է, տեսեք հիմա փաստորեն քաղաքական բանակցությունների փուլ է մտնում առավել եւս Վանաձորում, եւ դու կարծես խնդիր ունեք նաեւ Գյումրիի հետ կապված, որովհետեւ անընդհատ հնչում է այդ հարցադրումը, թե որտեղից է գտել այդ եւս 4 մանդատը, որպեսզի տակ 15-ին Բալասանյան Դաշինքին դառնա նրանք 19-ը եւ լինեք բացարձակ մեծամասնություն մնացած 18-ի նկատմամբ, ահա թե այս կապակցությամբ ինչ է ասում Գալա կուսակցության ընտրացուցակով, արդեն ավականու գուցե մանդատ ստանալ, ամենայն դեպս կարող է ստանալ, չգիտեմ կստանձնի թե չէ, Լևոն Բարսեղյանը այդ մասին ինչ ասում։ Ցուցակում ընդգրկված, այո։ Եթե իշխանությունը փորձում է կեղանկարիչների ներգրավել այս գործի մեջ եւ հայտարարում է, որ մեր մանդատները օրենքով սահմանվածից պակաս են լինելու, որտեղ օրենքով սահմանվածով ցանկացած բաժանում բազմապատկում տոկոս հանել այս գործողություններն են, այսինքն 7-րդ դասարանի երեխան այս մեկնարկային թվերը տակ ինքը կհաշվի դուրս կբերի մանդատները, յուրաքանչյուրին կարող են սովորեցնել։ Եթե ինքը այնուամենայնիվ կնենգափոխի արդյունքները եւ ուրիշ թվեր կնկարի, չգիտեմ, ուրիշ քանակությամբ մանդատներ կհատկացնի, մեզ մնում է տվյալական ճանապարհը վիճարկել կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումը, եւ անկամայն դեպքում, եթե մեր թիմի մանդատների թվին չկպնեն, եթե կպնում են ուրիշ կուսակցության թվի մանդատներին, մենք նույնպես վիճարկելու իրավունք ունենք եւ վիճարկելու ենք դատարանում, որպեսզի արդարություն լինի ըստ գրած օրենքի, օրենքը նամուսով գրեի։ Այսինքն ենթադրվում է, որ հայտնվելու եք դատարանում, որտեղ նախ առաջինը ցավում եմ, որ ընտրություններին մասնակցող կուսակցության ներկայացուցիչը տեղեկացված չէ, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշում անհնար է լինելու ողոքարկել, որովհետև կենտրոնական ընտրական հանձնաժողովը այդ հարցով որևէ որոշում չի կայացնում, որոշումը կայացնում է ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը, սկսենք այստեղից, եւ եթե վիճարկվի, վիճարկվելու է ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի որոշումը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների արդյունքների ամփոփողը չէ, այդ թվում նաև Գյումրի եւ Վանաձոր ավականու ընտրությունների հետ կապված։ Հիմա երկրորդը ինչ վերաբերում է մանդատների բաշխման խնդրին։ Նախ պետք է նկատի ունենալ, որ այն ինչ որ ես հիմա կներկայացնեմ, բացառապես ես փորձում եմ ներկայացնել մեխանիզմը, այսինքն դա ոչ մի նշանակություն չի կարող ունենալ վերջնական արդյունքի հետ կապված, որովհետև փորձելու եմ ներկայացնել այն իրավակարգավորումները, որոնք ամրագրված են օրենքում, իսկ թե ինչպիսին կլինեն արդեն վերջնական արդյունքները, բնական է դա արդեն երբ կունենանք քվեարկության արդյունքների վերջնական արձանագրություն, դեռ հիմքով կիրականացվի այդ հաշվարկը։ Հետևաբար սրանք բացառապես նախնական արդյունքների վրա հիմնված, ուրեմն, հաշվարկի թվերն են։ Օրենքը նշում է հետևյալ մոտեցումը. նախ մի քանի գործողություն, առաջին գործողությունը դա հետևյալն է, որ մանդատների բաշխմանը մասնակցում են բոլոր այն կուսակցությունները կամ կուսակցությունների դաշինքը, որոնք հաղթահարել են որոշակի շեմ, այսինքն ստացել են կողմ քվեարկած քվեաթերթիկների կուսակցությունների պարագայում 6%, դաշինքի պարագայում 8%։ Նշանակում է, առաջին գործողությունը, որը կատարվում է հաշվարկելու եւ պարզելու համար, որ կուսակցություններն են, որոնք հաղթահարել են այդ շեմը եւ որոնք պետք է մասնակցեն մանդատների բաշխմանը։ Դրանից հետո գալիս է հաջորդ քայլը։ Հաջորդ քայլը հետևյալն է, որ տեղերի քանակ, այսինքն 33 ավականու մանդատ Գյումրի քաղաքում, 33 ավականու մանդատ Վանաձոր համայնքում։ Ուրեմն ստացված զայներին համամասնորեն այն կուսակցություն, ենթադրենք, հաղթահարել է 4 կուսակցություն, 4 կուսակցությունների միջև պետք է բաշխվեն 33 մանդատները իրենց ստացած տեղերին համապատասխան։ Անմիջապես հաջորդ դրույթը սահմանում է հետևյալը, որ իրականացված հաշվարկի արդյունքում, այսինքն նախապես հաշվարկ է իրականացվում, թե ով ինչքան մանդատ է համամասնորեն ստանում իր ձայներին համապատասխան։ Եվ սահմանվում հետևյալը, որ եթե կլինի դեպք, երբ
այդ արդյունքում, այսինքն բաշխման արդյունքում, որևէ մեկը կստանա 40% տեղերի, ոչ թե տոկոս ձայների եւ այլն, այլ այդ 33-ի 40%-ից ավելին, սակայն ոչ ուրեմն 51%, այսինքն 40-ից ավել է, 51-ից պակաս է, ապա նրան տրվում է բացարձակ թվին համապատասխանող տեղեր։ Այսինքն հիմա տվյալ պարագայում խոսքը վերաբերում է 17-ի մասին, այսինքն եթե կա որևէ կուսակցություն, որը այս 30 տեղերի պայմաններում ստանում է 40%-ից ավել, սակայն ոչ 17 տեղ, ապա նրան տրվում է 17 տեղ։ Մնացած արդեն բաշխվում է մյուսների միջև համապատասխանը։ Պաստորեն Բալասանյանը հիմա ընտրվել է իբրև քաղաքապետ։ Ես նշեցի, որ իմ ասածը ընդամենը նախնական տվյալների վրա ներկայացվող հաշվարկի մեխանիզմն է, որը ամրագրված է ընտրական օրենսգրքում։ Դա ընտրական օրենսգրքի նորույթ չէ, դա եղել է 2011 թվականի ընտրական օրենսգրքում, դա եղել է 2009 թվականին, երբ Երևանի քաղաքում անցկացվեցին ավագան ու անդամի ընտրություններ, այսինքն սրանք նոր կանոնակարգումներ չեն, այդ դրույթները նստեյության նույնիսկ չեն էլ փոփոխվել, ոնց եղել են նախկինում ամրագրված, նույն ձևով ամրագրված են այսօրվա օրենսգրքում։ Շատ լավ։ Իսկ ինչ վերաբերում է տրվի թե ոչ, այս ընթացքում գիտեք, որ մենք հրապարակային ներկայացրել ենք, որ կային վերահաշվարկի դիմումներ, կան այլ դիմումներ ստացված, այդ բոլորը կքննարկվի, արդյունքում կտեսնենք վերջնական քվեները ինչպես կձևավորվի, դրանց հիման վրա նորից նույն հաշվարկը կիրականացվի եւ դրա հիման վրա արդեն համապատասխան որոշում կընդունի ինտրատարածքային ընտրական։ Շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հրավերը։ Հիշեցնենք, որ Ազատություն ռադիոկայանի տեսակետների Խաչմերուկ հաղորդաշարի հյուրն այսօր կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Մկուչյանն էր։ Զրույցը վարեց Աննա Իսրայելյանը։